Յոլչյան Production-ը եւ Միք հեռուստաընկերությունը ներկայացնում են Ամանորյա հեքիաթ հաղորդումը։ Հաղորդման ինֆորմացիան հովանավորն է Միք հեռուստաընկերությունը, տնօրեն Սերգեյ Հարությունյան։ Նկարահանումներին աջակցել են Վանաձոր խոշորացված համայնքի ղեկավարի պաշտոնակատար Արկադի Փելեշյանը, Սպիտակ խոշորացված համայնքի ղեկավար Քաջայր Նիկողոսյանը, ինչպես նաև Վանաձոր խոշորացված համայնքի ավագանու անդամ Սեյրան Ղամբարյանը։ Վանաձորի համայնքապետարանի կրթության, մշակույթի և տուրիզմի հարցերի բաժնի պետ Քրիստինե Մադոյանը, Ժպիտ ստոմատոլոգիական կլինիկան, Կտորի աշխարհ խանութ սրահը գլխավորությամբ Ամալյա Թունյանի։ Ամանորյա հեքիաթ հաղորդմանը մասնակցել են Մխիթարյան գիտելիքի կենտրոնի դհոլահարների խմբակը, դասատու Մարտուն Գինոսյան, Հորովել երգի պարի անսամբլը, գեղարվեստական ղեկավար և տնօրեն Արմեն Ներսիսյան, Սպիտակի մշակույթի տուն, տնօրեն Աննա Աջամյան, մշակույթի տան վերածնունդ պարային համույթի պարուսույց Անուշ Աբրահամյան, Գայանա պարային դպրոց, գեղարվեստական ղեկավար Գայանե Թադևոսյան, պարուսույցներ Անահիտ Կարապետյան, Միլենա Կիրակոսյան, Գուսան Զաքարյանի անվան մշակույթի տան դհոլահարների խումբը, դասատու Վազգեն Փաշիկյան, Տիգրան Չուխաջյանի անվան արվեստի դպրոցի պարարվեստի բաժինը, պարուսույցներ Աննա Ավեյան, Նելի Քոչինյան, Բենիկ Հախվերդյան, Անգելներ Դենս ստուդիոն, գեղարվեստական ղեկավար և պարուսույց Անգելինա Մինասյան, Արևներ պարային համույթ, գեղարվեստական ղեկավար և պարուսույց Արևիկ Թորոսյան, Անահիտ պարային համույթը, գեղարվեստական ղեկավար և պարուսույց Ռուզաննա Բլնդորյան, Սպիտակի երաժշտական դպրոցի կրթադաստիարակչական ուսումնական հաստատության ՀՈԱԿ հաստատության երգչախումբ, տնօրեն Մարիա Գասպարյան, Հրաչյա Կլեկչյանի անվան թիվ 1 մշակույթի տան դհոլահարների խումբը, դասատու Վազգեն Փաշիկյան։ Հաղորդման մեջ տեղ են գտել մանկավարժների հարցազրույցներ, ինչպես նաև շնորհավորական ուղերձներ Լոռու մարզի դպրոցական և նախադպրոցական ուսումնական հաստատությունների ղեկավարների կողմից։ Յոլչյան Production-ի անձնակազմը շնորհակալություն է հայտնում բոլոր աջակիցներին, մասնակիցներին և հետևորդներին։ Շնորհավոր Ամանոր և Սուրբ Ծնունդ։